Իм խոսքը որ այսօր կառոցել եմ, պիտի խոսեմ, այսպես են վերնագրել. Քես հայտնի է ով մարդ։ Ինչ արկի այս վերնագիրը կարելի ասել վերցրել եմ Միքայել Մարկարյան 6-րդ գլուխ, 6-ից 8 խոսքերից։ Կօգտեմ այդ հատվածը կարդամ եւ խոսեմ։ Հիմա Միքայել Մարկարեյան 6-րդ գլուխ, 6-ից 8 խոսքերը։ Ես ինչով դիմավորեմ տիրոջը անկնեմ բարցալ աստու առաջին արդյոք դիմավորեմ նրան ողջակեզներով մեկ տարեկան ворթերով մի թե Տերը կհաճի հազարավոր խոյերի կամ յուրավոր յուղերի գետերին արդյոք իմանդրանիկը տամ իբրև իմ հանցանքի պատարակ ին որով այնի պատուղը իբրև իմ անձի մեղքի զող քես հայտնի ով մարդ թե ինչ է բարին եւ Տերը ինչ է ուզում քեզանից այլ միայն իրավունք անել հորմություն սիրել եւ խոնարհությունով վարվել քո Աստծո հետ։ Այնք թեսնում ենք մարթը անհանգստացած է այս անհանգստությամբ։ Տերը գալիս է։ Ինքը պիտի ծիրոջ առաջին կանգնի, ինքը պիտի ծիրոջ դիմavorի։ Եվ իր անհանգստությունը մտահոգություն է, ինչպես դիմավորեմ։ Ինչ անեմ, որ ընդունելի լինեմ, որ ճանաչելի լինեմ, որ հաճելի լինեմ։ Որտեւ men gitenk tərə gallis e yev et orva ir verabermunkits qakhvats e mer ambogh havitenutyun e yete nran hajeli yegav martə entuneli apa na havityan sens asats kapri christosi het ir voroshats arkhayutsyan mech ir patrastats arkhayutsyan is yete anajeli yegav yev merjeli na որը ստե գնալու հավիտենական տանջանք։ Բնական է, իսկ իսկի՞ս կարևոր հարց է Մարթու համար։ Ամեն Մարթու համար, որովհետև ամեն Մարթ պիտի դիմավոր է ծիրոջը։ Ամեն աչք պիտի տեսնի Քրիստոսին։ Ամենքը պիտի կանգնեն Քրիստոսի աճյանի առաջին։ Բոլորը անխտիր։ Դրա համար եթե այս Մարթուն, ցենց ասած, գրողին հետաքրքրում է Եթե մտածում է սրա վրա, ամեն մարդ պիտի մտածի սրա վրա իրականության մեջ։ Որտեվ սա մենակ իր հարցը չի, բոլորիս հարցն է, բոլորին անխտիր։ Եվ ինչը ինչ, ինչ է ասում, ինքը հարց է տալիս, ինքն էլ մտածում է, այսպես կայլաս է, իր խորհուրդներն էլ գրած է, թե ինքը մտածում է, ո՞նց անի, որ հաճենա, ընդունվի։ Ինչ ասում, է ասում։ Գուցե զոհեր, զոհաբերություններ անեմ նվերներ տամ՝ յուղերի գետեր, հազարավոր խոյեր, մեկ տարական հորթեր զոհաբերեմ։ Գուցե ասում իմ մեղքի համար ինքը հասկանում է մեղքի խնդիր կաստեղ։ Մեղքի համար իմ մեղքի պատարակ որպես իմ 안դրանիկը զոհաբերեմ իմ arachne-ը որթին։ Հարց է տալիս, ինքը تنس պատասխանում մե, է, ինք իր մեջ խորում է։ Բայց հենա քրքիր է տիրոջ պատասխանը, որոշացնեք դասում Տերը ի՞նչի ասում։ Արի քեզ ես սովորեցնեմ, արի քեզ ասեմ, թե ինչ պիտի անես, որ ինձ հաճելի լինի։ Ինչպես պիտի ինձ դիմավորես։ Չի ասում արի սովորեցնեմ, հետաքրիա պատասխանն է Աստծո Քրիստոսի։ Տերոջ ասում է, քեզ հայտնի է ով մարդ։ Ինչ ես հարց տալիս։ Ինչը մնաց է, մնացել է անհայտ, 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 ապրելես այդտենց անհայտ հենց ասած անհայտության մեջ չհասկանալով ինչպես պիտի վարվես, որն է աստուն հաճելի, այդ օրը քեզանից ի՞նչ է պահանջում, եկելա վերջում նոր որ պիտի այդ բանը լինես, նոր պիտի քեզ բացը հայտվի, աստված այդտիս ինչի։ Ո՞վ քեզ հայտնի է, ո՞վ մարդ, այսինքն դու գիտես։ Հարցը ցտալիս, բայց դու գիտես։ Ինչո՞ս՝ མ་արի հայտնեմ քեզ ո՞վ մարդ։ Իրականության մեջ շահորջյան որ աստուն ճանաչում ենք, տեսնում ենք որ ոչ մեկ անգիտության մեջ, ասենց ասած խավարի մեջ իր փրկության հարցում, Աստուհի հետ վարվելու հարցում, կյանքի ու մահվան հարցերում անգիտության խավարի մեջ չմնալու։ չի, չի լինելու այսպես որ մարդիկ, այսպես ասեմ, հենց այդ վերջի օրը մը կարողանան ասեն՝ ես չգիտեի, ես տեղյակ չէի։ Ես չիմացա, եթե իմանայի, գուցե մեկը գոնա ինձ տեղեկացներ, հասկացներ, բա, բացատրեր, ես իմանայի հետ քաշվել չարճանապարներիցը։ Էլ չանեի այդ բաները, ասուն հաճելի ապրեի, դես բան գույություն չունի։ Տեր ասում է, քեզ հայտնի օ մարդ, այսինքն, այդ գործը, այդ աշխատանքը, որըսի կյանքի հարցում, կյանքի լույս ունենալու հարցում, որ մարդը լուսավորվի, որ մարդու համար Բացալ տվի Աստված ով է, ինչը ուզում, որն է իրեն հաճելի, որն են իր ճանապարները, Աստված ինքը իր վրա է վերցրել։ Մարտում բացատրելու ու լուսավորելու մեջ։ Աստված հատուկ հրամանով է դա հաստատել։ Երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, մի բան ենք տեսնում, երբ որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, իրա ստեղծագործության մեջ այսպես կարելի ասել առաջի հրամանը որ դուրս եկավ խոսքը սա էր չէ ծննդոց դիրքը կարդում ենք առաջի գլխում ասում է եւ աստված ասեց ինչ լինի լույս լինի լույս եւ այսօրվա լույսը որ ունենք դե զերքում երկրի վրա աստծո հրամանով յեղած Աստված ասեց եւ ասما այդ լույսը եղավ եւ տեսավ Աստված լույսը բարի է եւ լույսը խավարից բաժանեց ցերեկ ու գիշեր եղավ, չէ՞ էդպես ասում։ Եվ իրականության մեջ այո, հենց արեգակը, որ մեզ լուսավորում է, լուսնից, որ ինչ որ ձեով արեգակից վերցնելով անդադարցնում է այլ որոշակի լույս կա գիշերը, դա Աստուհի հրամանով է եւ Աստղերի լույսը եղել։ Բայց հետո եկիր է, հետագայում Պողոս Առաքյալը երբ որ խոսում է կորընթացներին, այդ հատվացի վրա մեհ դ ուրիշ բացատրություն է տալիս այսինքն հասկանում ենք որ այս հրամանի մեջ չեր խոսում միայն այս ֆիզիկական լույսի լինելու մասին աստված հրաման տվեց որ պիսի լինի ոչ միայն ֆիզիկական լույսը այլ հոգևոր կյանքի լույսը կուզեմ կարդամ ձեզ համար երկրորդ կողմից 4-րդ գլուխ 6-րդ խոսքը որ մਸੀਂ գլուտ գոհնածից չորրորդ գլուխ 6-րդ խոսքը որովհետև աստված որ ասեց տեսեք այս հրաման նորից ներկերվում է թե խավարից լույս ցակ է ինքը մեր սրտերի մեջ ցակեցրեց աստծո Փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը ուրեմն սենց այդ հրամանի մեջ նաև սա է ամփոփված որ լուսավորվի մարդկանց սրտերը հենց ինքը դա ցակեցրեց իր հրամանով Այսօր ամեն մարդ, որ աշխարհ է գալիս, որ եկել է, լուսավորվում է։ Անլույս չի մնում, անտերյակ չի մնում։ Անգետ չի մնում, իր փրկության, կյանքի, Աստուհի հետ վարվելու հարցում դատաստանի այդպիսի բան չկա։ Հրամանը դուրս է եկել, եւ ինչպես այդ հրամանը դուրս եկավ եւ ստեղծվեց ֆիզիկական լույսը, եւ այսօր մենք դա վայելում ենք, նույն հրամանով, նույն վերանի խոսքով նաեւ հոգեոր լույսն նա է այսօր տարածվում բայց ասում եք Քրիստոս Հիսուսի դեմքում որ մեր սրտերի մեջ կա։ Այսինքն դա ոչ թե մենակ աշակցություն դարսեք դա լոգ ինֆորմացիա է լինելու, դա նաև հավատք է իր մեջ ներառելու, որ մարդիկ հավատան դրան, որ իր այդ իրականությունը Աստծո հետ կապված ճշմարտությանը, իրենց կյանքի հետ կապված ճշմարտություններին, որ մեր սրտերի մեջ ծակի, այսպես է գրված ավետարանում։ Եվ պատահական չի որ Քրիստոսը վկայում էր որ ես եմ կյանքի լույսը։ Մեկ ուրիշտեղ Հովանո ավետարանում Տերիսս Քրիստոսին մասին է վկայվում, ասում է՝ «Նա է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկած ամեն մարդու լուսավորում է, ամեն մարդու»։ Իհարկե մենք գիտենք Աստծո ծրագիրը, Աստված ամեն բան Քրիստոսի ձեռքը տվեց հաստված ամեն բան բովանդակեց իր ворթու մեջ եթե պիտի մեկը լուսավորվի ապա Քրիստոսի դեմքով Քրիստոսի միջոցով Քրիստոսի անձով խոսքով եսպես է եւ հենց վկայությունը այդ դպիսին է ամեն մարդ որ աշխարհ է գալիս Հիսուսը նրան լուսավորում է դրա համար գիտեք իշ մեկ-մեկ մարդում մտków անցնում է այս դպիսի բան լա մարթա ի՞նչ մեղավորություն ունի որ ծնվելա ասենք մի հատ ընտանիկում կամ մի ազգի պետության մեջ, որը քրիստոնեությունից լրիվ հերոյա, մուսուլման են, բուդդայական են, ես չգիտեմ, ինչ որ կրապաշտական ցեղ է, այդ ցեղի 안թամա ինքը մտածում ես, բա ոնց կլնի սրանց հալը, սրանց կյանքը, որտեղից իմանան, ոնց պիտի փրկվեն, որ չիմանան, օդե գրված է, չէ, ինչպես հավատան, եթե չլսեցին։ Բայց Մխիթարում են այս խոսքերը։ Արարիչ Աստված, մեզ ստեղծողը, մեր Քրիստոսը, որ իր կյանքն է դրել ոչ թե вороշակի մարդկանց համար, այլ ամբողջ մարդկության համար, ամբողջ մարդկության համար է հոգետանելու, որ ամենքն էլ գիտենան հասնի։ Թե որ ճանապարներով է դիտ Տերը ինքը գիտի։ Անսապ մարդ կգնա կխոսա, ռադիոյով կլսեն, հերոստատեիցսյամ կլսեն, խարոզի կգան, հավաքույթի կգան, թե չեն գա, թե երաս կտեսնեն, թե հայտնություն կառնեն, թե Աստված ինչ որ կեպով մեդ կտ կտա եւ կբացա այտի, այտի Աստված գիտի, այտի մեր գործը չի, բայց իրականություն է սա, նրանք կիմանան։ Եվ դրա համար է խոսում, եւ այն ժամանակ կգա վերջ, այսինքն երբ որ Աստված Երկայնամիտ ու համբերատար է, որ պիսի մարդիկ իմանան եւ դրանից հետո նա պիտի պահանջի մարդկանցից, այսպես է։ Էնպես որ նորից եմ ասում, մարդը չի կարող ասել՝ ես չգիտեի, ես գիտեմ մարդը, որ հենց այդպես իրան պահում է։ Այսինքն, երբ որ իրա հետ ուզում է են այդ թեմայով խոսային, ինքը վրաս բերանները փակում է՝ մի խոսեք ինձ այդ թեմայով։ Հետո որ մի քիչ անկեղծացավ մի անգամ, ինքը ասաց՝ ես չեմ ուզում լսեմ, որ հետո քչ պահանջվի ինձանից։ Ասի դու արդեն գիտես, ፓստորեն։ Եթե դու արդեն, դու բանա, գիտես, որ լսողից պահանջվելույը, այսքանը արդեն քիչ բան չի քո համար։ դու արդեն շատ բան գիտես։ Բայց նորից եմ ասում, տերը իր գործը հավատարմությամբ կատարում է։ Եվ կուզեմ, որպես այդպիսի վկայություն ունեք համարենք Ռոմացի 7-ի գլուխ 18-ից 21 խոսքերը եւ 32 խոսքերը ումս Ռոմեացի 3-ից՝ թուղթ առաջի գլուխ 18-ից 21 եւ 32 խոսքերը։ Որովհետեւ Աստծո բարկությունը երկընքիցը հայտնվում է մարդկանց ամեն անբարիշտության եւ անիրավության վրա, որ ճշմարտությունն անիրավությունո բռնում են։ Որովհետեւ Աստծո գիտելիքը հայտնի է նրանցում, որ Աստված հայտնեց նրանց։ Գներեք, ոչ թե նրա աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներովը իմացվելով տեսնվում են որ է նրա մշտընդժնավոր զորությունը եւ աստվածությունը այնպես որ անպատասխան մնան որովհետեւ աստուն ճանաչելով նրան աստծո աստծո պես չփարավեցին չէм կամ շնորհակալ չեղան այլ իրենց անմտածմունքերում ունայնացան եւ նրանց անմիտ սրտերը խավարվեցավ եւ խոսում է նրա մասին որ սկսեցին փոխանակ աստուն ճաշտել թրճուներ կամ էսի կենթանիների պատկերներով կուրքեր ճաշտել ի՞նչ էստեղի աշխատություն դարձեք ասում ասում է Աստված բար կանալուի եւ ամեն անբարիշտության եւ անիրավության վրա դատաստանը տենալու։ Նա դանելու դա է իրավունքով ինչի՞ համար։ Ասիմե որ ճշմարտությունը անիրավությամ բռնում են։ Այսինքն իրանք ասում է գիտեն, տեղյակ են ճշմարտությունից, բայց անիրավությունով դա, ասենց ասած, մերժում են։ Եվ ասում է Աստված անայ չթողես կարդացինք։ Նրան գիտեն Աստվածը տեղեկացրել։ Իրանք եթե չեն էլ հետաքրքրված, Աստված իր ճանապարներով նրանց հասցնում է։ Եվ 32-ում էլ ասում է, որ Աստծո իրավունքները հասկանալով, tesek հասկանում են իրանք։ Որ Աստծո պահանջկա այսպես է, այսպես է, թե այսպիսի բաներ գործողները མ་հիարժանի են, ոչ թե միայն այդ բաները անում են, այլ գործողներից էլ գործողներին էլ կամակից են լինում։ Այո։ Աստուն փառք լինի, Իրանաչարության, էսի Աստու սիրո ողորմության սենցասաս Աս մի գործ է որ Տերը ուզում է ամենը փրկվեն իսկ փրկության առաջի քայլը է սա ինքնագիտակցություն գիտենալ եւ կորուստի մասին գիտենալ եւ փրկության մասին գիտենալ ճանապարհի մասին որով կարող ես հասնել այդ փրկությանը մեղքերի թողությանը եւ Տերը ցորում է ամեն մարդու հետ եւ իրականության մեջ արթար է աստված այսպես էլ սա ներկայացված որ իր բարգությունը thapi ու դատի Ո՞տեվնեշի որ չիմացան, անտեղյակ միամիտ արեցին։ Իմ գիտեն, ինչպես այդեղ կարդացին։ Գիտեն, բայց հերաշնում են, մերժում են, ասենք ասած, դեմ են կանգնում ճշմարտությանը իրենց անիրավությունով։ Աս Տեսան Աստոփարքը, հասկացան ով է Աստված։ Գիտեցան իրա կամքն ու պահանջը, բայց թողեցին այդ փոխանակ Աստծուն փառավորեն տվեցին իրա այդ парքը կուրքերի անի մի խոսքով։ իրաշք չար ճանապարներով գնացին։ Եվ Տերը իր բարությամբ համფერում է երկայնamiտե աշխատանքի տանու մարդու հետ, որըսի մարդը ուղվի, միդքառնի եւ ապաշխարի։ Բայց եթե ոչ Տերը պիտի բա, իր բարգությունը thapi մարդու վրա, այսպես է։ Ան, Անգետին նա չի դատում։ Օրինակ, աշակցություն դարձեք, երբոր հարցը գալիս է երեխաներին, սուրգիրքին չի ասում, երկընքի արխայությունը երեխաներին է։ Գիտեք, խի, որովհետեւ նրանք չգիտեն։ Այսինքն նրանք գիտակցական են մակարդակը ճունեն հասկացողություն, միտք, վերլուծություն, որ կարողանան որպես անձ դրսևորեն, այսինքն Իրան գիտալ գիտենալով հասկանալով ընտրեն։ Իրանք չեն զարգացել, իրաց մի քիչ էլքամ չի զարգացել։ Աստվածը դրանից պա չի պահանջում։ Երբեք չի ասվում, «Իք դու ես արեցիր, ով Երեխա քենի արեցիր, արի քեզ դատեմ կորուսեցեմ»։ Այդս բան չկա։ Պարսը հստակ գրված է երկնքի արքայությունը Երեխաներին։ Այսինքն կապ չունի դերերեն ճարությունն արևադ բա, բատա, ասենց ասած բաները, բայց եթե Երեխա այն գիտության, ոնց որ ասած մի հատ վարմունքը դեռ չի ասնացել այդ բանը, որ գիտենալով իր բարի բարի հարութ զանազալով ընտրություն կատարի, Տերը իր այնտեղ է, բանա, ընդունում է եւ փրկում է։ Քրիստոսի խաչի գործի հաշվին։ Բայց հասկացող գիտակցող մարդուն այդպես չի։ Այդպես կլիներ, եթե ինքը չիմանար, ավատացեք։ Եթե ինքը տեղյակ չլներ, անգամ հասկացող մարդուն։ Որտեւ ինչ որտեղ գալի ասել բանա, Եթե չգիտի տեղիակ չի, ինչ որտեղ արթարացում կամ արվերան, բայց ի՞նչ է գրում օրնակը հামার Գորս քարակելոս 17-րդ գլուխ 30-31-րդ խոսքերում, Պողոսը քարոզում էր Աթենքում եւ տեսակ ինչպիսի կոչ արեց, այլ լսող ժողովրդին։ Բայց Աստված տեղիտության ժամանակները անտես անելով, հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամենտեղ ապաշխարել։ Մեկ օր հաստատեց, որ նրանում աշխարհը սարթարության պիտի դատե այն մարտի ձեռով որ սաղմանես նրանով ամենին հավատք տալ, որին մերելներից հարություն տվավ։ Տեսեք ինչ խոսքը ո՞նց գնաց։ Բայց Աստված Տեղիտության ժամանակները անտես անելով, այսինքն եթե ժամանակը Տեղիտության ժամանակ է, Աստված անտես է անում։ Բայց հիմա որ տեղյակ եղարով մարտ, որ իմացար, տեղեկացար, ապա աշխարհի Գանկի ճանապարից փրկվելու ճանապարից տեղյակ ես։ Ապա աշխարի, եթե ոչ օր ասամաններ, որ Քրիստոսով պիտի դատի։ Քրիստոսի հարությունն էլ ապացույց է, որ այդ օրը կա եւ դատատողն էլ Հիսուսն է լինելու։ Ասինքն ամեն մարդու այդ եկեղեցի խոսքը ասեց որ նրանով ասամանես, նրանով ամենին հավատտալ, որ մերելներից հարություն տվավ։ Այսինքն ապացույց տնի բոլորին, որ դա լինելու է, այսինքն Քրիստոսի մերելներից հարություն առնելը դրա ապացույցն է։ Ամենին քի ասում, օրինակ, քրիստոնյա կոչված ժողովրդին։ Եվ այլ չէ, այդպես չի, բոլորին։ Բայց հարցը ես էր, 안տես արեց, չի ասում, թե գիտության ժամանակները։ Չպահանջեց, չպատժեց, չհարվածեց։ Թողեց, որ հասկանան, երբոր հասկանան, գիտակցեն, ընդեն այն ժամանակ նորինք իրա քայլը կանի։ Այս ժամանակél է, ժամանակ է երկայն ամի, դնես չի որ։ Հենց մի անգամից է ամեն ինչ լինում երկար աշխատանք տերը տանում է որpիսի մարդը գիտենա հասկանա այսպես է եւ ասենք իրականության մեջ անգամ ոչ մի անի մենք խոսում ենք այդ հավիտենական դատաստանի մասին բայց երկրի վրա այլ եր, երբոր դատաստաններ են չե գալիս տեսնում ասնեշ չի որ միամիտ հանկարծակի մեկ էլ հարված եկավ ու այդ մարդը տեղյակ չի, ընդհանրապես խաբար չի, էսքի էս հավանդությունն հավա, եկավ, էսքի էս ճարիկն եկավ։ Կարող է մարդը իրան միամիտի տեղ դնի, բայց հավատացեք, այտես չի։ ես տեսել եմ օրինակի համար մարդը մարդ աղել հետը զրուց է խոսելա իր մոտ այնս խնդիր էր հիվանդություն որ բժիշկը ասել էր ոնց ասես բանա պատահել էսի տասնյակ հազարների մեջ մեկին ասել է այս ձևով էս հիվանդությունը առաջանում։ Իքտել հավաքույտ եկող մարդ զարմացել էր, ասել էր ոնց է դա։ Տիրոջ խոսքը ոնց որ մտածել էր, ճիշտ էր մտածել։ Տիրոջ խոսքը ասում է, 1000-ը քո աճ կողմից կընկնի, 10000-ը քո ձախ կողմից վնաս կկաշեն, քեզ բան չի պատահի, բայց մի հակառակն է, 10000-ին բան չի պատահում, այդ մեկը ես սեղա։ Ատենց է մտածել, եկավ հետո սկիզբով, ու լուրջ բաներ, այն բաներ, որ ասենք օպերացիա պիտի անեին, ինչ որ ոսկոր պիտի քերեին եւ այլ եւ այլ, ահագինու գ Բայց ինքը ոնց որ ասած մի բան դրանից միտն առրելով եկավ խոսեց, հետա քրք էր, որ ասացի, ասաց այդպես դասիպտի մտածեց թե ի՞նչ հարցեր մես ծիրոջ առաջին ճարույցն արել։ Կայլ ասել ինքը գիտեր, ենքան գիտ ենք որ ինքը իրան խապել էր։ Ինքը իրան հանգստացրել էր։ Կրապաշտություն, որ օրինակի համար այթում են այդ սուրբերը, բաները, ասենք սուրբի օր ունեն, Հենում է այս ընտանիքի հետ որտեղ հարսա, էթոմա այդ բանին։ Այս մտքով դեես ու Աստված չեմ ճաշտում։ Ես էթով այնտեղ հաց ուտեմ, քեֆ անեմ, թողեմ գամ, բայց այդ բա այդ օրը, այդ օրվան ուրախություննա, առիթը հետ է, այդ է շեշտադրվում, այդ են իրար օրտնում ու բանը կրա պաշտություն, սրբա պաշտություն։ Մեկ, երկու, բայց ինքը իրան խապմա, ես իրancs այդ միաբան <fi> չեմ։ Հետակրկիրը ինքը գիտեր կարելի ասել, ինքը խոստովանից, ես իրան բան չասեցի։ Ինքը ասեց կարող է, ես ասա, այ հինձ է տա։ Երբ որ աղոտ քարվեց, բժշկվեց, ոչ մի բան չեղավ, ուրիշի գնաց բժշկին, իրանք զարմացել էին, իրանք համար էտի շատ հետ որոշապես նկարներ կային, բաներ կային, տեսնում են զարմանում են նկարներ, նրանից հետո թե ինչ փոփոխություն ա ղալ կատարվել ու կարիք էլ չկա օպերացիայի։ Բայց ես էլ որ ասում եմ դու գիտես քես հայտնի է ով մարդ։ Լավ էլ գիտեր։ Ուղղակի գիտեք ո՞նց է, որ մարդը հանքարտակի է, մեկ էլ գայս։ Օրինակ սուր երկնքում կաչի, ասում ես, տերը ասեց, ամեն ինչ տեր տեր ասող ճի որ երկնքի արքայություն կմտնի, այն օրը, այսինքն իր գալուստի այդ կախված այդ օրը, ասում ես, շատերը բանը, շատերին տերեկ ASCII բանը, ես ᱫեզ չեմ ճանաչում, իրանք ասեմ ո՞նց է դեր։ Դու մենք քո անունով էս արեցինք, են արեցինք։ Մարկարիացանք, մենք քո առաջին քեզանից սովորեցինք։ Այսպիսի բաներ կասեն, դեր կասի ինձանից հերո գնացեքով անորնություն անողներ, ես դա չեմ ճանաչում։ Կարծես թե այս մարդկանց համար հանկարծակի եղավ դա։ Գուցե մեկը մտածի, դե որը տենց է շուտ կոնա տերը ասեր իրանց, որ առազները, ասաց, է զերարազները ոնց որ ասած ինձի ծառայություն չի էլի, իրանք անում անում, անում են, իրանք ոմեր թե Հիսուսին են цаռայում, դե էտի նշանակումը Հիսուսը իմ Տերնա, որ ես էթամ, որ Տերը գա, ինձ կճանաչի, որպես իրական կատարող։ Կարող եմ էկը մտածես, թե تۆ շուտ ասել ես, եկա վերջնորա ասում եմ ես դես չեմ ճանաչում, բայց հավատացեք, այտես չի։ Մարթը իմացել է, Մարթը հանդիմանվել է։ Մարթու խշմտանկի մեջ գործել է, Մարթու այդ գործը կատար է Տերը, Մարթը անուշադիր, անտարբեր այդ բանին հարցերին նշանակություն չտվող իրան թվում է թե ոչ մի բան չկա այտեղ, մի բան չկա, ասենց ազած։ Եվ ինքննա խապեյության մեջ, այդ մանուաման ինքննա խապեյությունը, ասենց ազած, որ ասում եմ մարտուսիթը ամենը խապեպայա չէ, ինքը իրան կարա դնի խապի։ Չէ, սա է բան չկա, այսինքն այսինքն փափուկ դբարս դն իր գլխի տակ ու ինքը շառնակի, բայց հանդիմանվել է, խշմտանքը ապրում որ այդ պահերը անց բանանում, բայց անցկացնում է այդ պահերը։ Անցկացնում է հաստմամ նրան, որ արդեն ասած, համոզված է իրա նորմալ ուղիղ ընթացի մեջ, բայց վերջում տերեկասի attention չի։ Դրա համար երբ որ խշմտանքը հանդիմանություն կա, մենք պետք է շատի լինենք, ոչ թե թողենք անցնենք հայտնության թխտում ասում է հիշիր որտեղից ընկարիշմեք եփսացից թխտի եկեղեցու բանը որ ասում է դու մեղ բանկ կոմիտե կո, կարություն կա մեղ մեղ ասում է հիշիր որտեղից ընկար այսինքն չի ասում բեր ես քեզ ասեմ դու գիտես սուղակի քեզ պետքա մի հատ հետ գնալ հիշել անցել էս վրով ժամանակներն անցելա քեզ թե ո՞մա տենց էլ անցավ գնաց բայց աստված հիշում է գիտի այնպես դու ես ժամանակին իմացել ով մարտ քես <KES> հայտնի է օմար։ Ընդհանրապես սուրգերքում եթե քարթում եք օրնակ հիմար քույսերի մասնա, չի խոսում, ասում է այդ քույսերը հիմարություն արեցին եւ Տեր ասես ես ես չեմ ճանաչում։ Խոսում է օրնակ անիրավ անհավատարիմ ծառայի մասին, որ անավատարմությունն արեց Տերը եկավ իրան անավատների հետ բաժին դրեց, չէ։ ասանք բոլորն էլ գիտեին, հանդիմանված էին, խրատված էին, աշխատանքեր տալել աստված իրանց այդ լուսավորված էին։ Նրանք չեն կարասին, են չգիտեինք։ Տերը դե պիտի ասի, քես հայտնի էր ով մարդ։ Ան է իր։ Էդո՞ւմ դու քես խաբեցիր ինքնամորացիան, այսինքն մորացիան տվեցիր ու առաջ գնացիր։ Քո սխալ ընտհասկով։ Այլ մարդը հպարտ է, ինքը իր ուզածն ող ուզում անել է այդպես։ Այնպես որ, ժողովուրդ ջան, հանքարտակի բան չի լինելու, այդպիսի բան չկա։ Բոլորն էլ կանգնելու են ծիրոջ առաջին եւ բոլորն էլ պիտի պատասխան տան այն պատճառով, որ իմացել են հայտնիա եղել իրանց մերժել են այսպես։ յով այսօր են ինչպես ասեցի այս անգամ հիվանդություն կա բանկ, օրինակ մարդ կա մեկը սկսում է մտածել որտեղից եկավ, ի՞նչ եղավ կարծես կարծ թե բանի նման է։ այս նոր որ կարդացին այն մարդուննան որ ասում ա ոնց դիմավորեմ տիրոջը, ինչ անեմ, սենց անեմ, նենց անեմ։ Որս լավ մաճը գետը հարցը ասելա նրան որ արդեն հարվածա եկի, պատիժա եկի, հիվանդությունա եկի, նեշի որ Աստված առանց իմանալու թփ խփումա։ Դու արեցիր, չզգացիր ոնց որս էլ սենց ասենք էլի փապուկ փապկածնք չզգացիր Աստվածըլ խփեց, ատես չի։ Եթե եկի հասելա հարվածի ու մս քես ասելա, քես խրատել, ա ով մարդ դու ես հնազանդվի։ Դու քես խապել ես։ Դրա мәլեսը, դրա մեկեր սկսում են մտածել որտեղից ստացվեց, որ պետք է ասի քե՞ս հայտնի է օվ մարդ։ Չի ասել ու բան որ դու չգիտես, ասելա քե՞ս հայտնի է։ Այդքան էլ էի ասել ողորմությունը որ տերը հիշեսնում է այսպես ասեմ։ Որ մեր Աստված օրհնի մեզ, որ մենք իրականության մեջ, ասենց ասած, <s>սա մտածենք որ այո, Աստված հավատարիմ Աստված է, նրա հրամանով հոգևոր ճշմարիտ լույսնա </s> Եկել յԵղել մեզ համար մեր սրտերի մեջ անպայման պիտի ծակի։ Եվ սրա համար ամենքս պատասխան ենք տալու ጢրոջ առաջին, երբ որ կանգնենք։ Գիտենք, եւ տես ոնց էս վարվում։ Իրականության մեջ իհարկե արդեն թե Աստված որ մեկի հետում այդ հետ ինչ çapովին ճաշ찬 աշխատանքը տալի, դա ጢրոշն է։ Տեղը օրինակ Սուրգերքում ասում ավայ քես Քորազին, ավայ քես Բեցայդա, չէ, վար Կափարիայում որ ասում ամինչև երկինքն էս բարձացել, մինչև դժողքիչն էս, որ ովտեվ այն բաները, որ քո մեջ կատարվել էին, առատապես եղան, որ Տիրոսի, Սիդոնի դրանք վարվող քաղաքներն են, էլի Սիդոն, Տիրոս, որ բանի այդ Սոդոմ սո Գոմորի շրջակա քաղաքներից էր հետը վարվել էին, որպես անիրավության դատաստան։ Եթե նրանց մեջ կատարվի, նրանք ապաշխարեն։ Մեկը կարող ասի, բախի նրանց մեջ չկատարվեց նրանց մեջ էլ ինչ որ կատարվել էր բավարար էր որ պիսի նրանք ապաշխարային օրնակ այսօր անատապես նայեք մարդ կա կլինիկական մահ ունենում հետո ասած պատմումը նայում ես իր վկայությունը ճիշտ է, է, է ճիշտա, հիսուսին տեսավ հիսուսը բան ասեց հետո ուղարկեց հետ մարդը կա դա չի տեսնում կարծես թե նա ավելի չէ նրան բան արեց բայց կապ չունի այն օ որ չի տեսնում նրա կյանքում encore աստվածանոց Թե քុស չի տեսել տենցենց ոնց որ այն մյուսը, բայց այնքան բան է անում, այնքան լուսավորություն է տայց որ Բավարար է դա, որբսի ինքը իրոք լուրջ գիտակցելով հավատա ընդրություն կատարի կայ կատարի։ Ինքը չի կարա ասի, բարօնակի համար էս մեկը տեսավ, ես չտեսա։ Էսի ես ոնց որ ասած, խիս էս պիտի լինի, դրաམ་ա այլ չեմ ապաշխարում։ Դու՞ ես տեսեք, ես էդ էլ ուրիշ բաներա կատարվի, պատա դի չտեսնես։ Բավարար քանակությամ բաներ յեղել են։ Այդպես է։ <Num> նմանապես մեկը կասենի քրիստոնյա նի ազգի մեջա ծնվել, ես մուսուլման, ո՞նց պիտի լինի, առկարցես թե ես ո՞նց պիտի փրկվեի։ Գուցե ես հոգևոր ընտանիքում անգամ ծնվել, շատ անգամալ լսել, շատ առի թեղե, բայց այն չի, որ դու ո՞վ մահ, ասենց ասեմ, ապակաս ես գտնվել, քե՞ս չի ասվել։ Էն ինչ որ քեզ պետքա, որ բավարար է, որ փրկվես, հասկանաս դիտակցես ճիշտ քայլ կատարես, Աստված առնում է։ Ո՞նց է դիտերի գիտի նորից եմ ասում որտեվ աստված ամենակարող է, այսպես է, ժողովուրդ ջան։ Այս վերջերս էլ է քրկիր այլ մի բան լսեցի, որ խոսում են չինացիների հիերոգլիֆների մասին, ես մենք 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 մտածում ենք գուցե օրինակավայր չինացիները դե տարբեր սխալ աշտամունքների մեջ են, այլ Դաոիզմ, այս կոնֆուցիոնիզմ, այլ այդ բան, բուդդայսմը, չէ, եւ այլն, տարբեր։ Որ ճիրաականության մեջ իրած հերոգլիֆներից հերոգլիֆների հերո բանը, ասենք այդ պատմությունը, որ հենց ստեղծվելա ամենահին գրերից են համարում, 4500 տարի մոտավորապես առաջա ստեղծվել, իրանք սկսել են իրած պատմությունը գրել, այդ պատմության ծերըма, որ նորմալ աստվածապաշտ, անգամ Սուրբ Հերմիասցությունը ճանաչող ժողովուրդ են եղել։ Հետո 2550 տարի հետո սկսել են փոխվել դեպի էտանորմալությունները։ այդպես է բարը կասեմ, օրինակ իրancs հերոգլիֆներով կազմվում է, որ սովորական տرامբանության մեջ չես կարա դա տեղավորի խի այդ երկու հերոգլիֆից բարից էս նոր բարը առաջացավ, օրինակ ասեմ ձեզ արթարություն բարը։ ասում եք դրված է գառ եւ անձրև, այդ երկու հերոգլիֆներ։ Եթե այդ երկուսը միասին ա դրված, այդ նշանակումը արթարություն։ Հիմա որ իրանք իրանք տرامբանը չեն էլ հասկանա որտեղից, բայց սուրգիրքը աս խոսմա, չէ, զոհաբերություն գառը միշտ է տա նշանակում, անձրևն էլ մաքր, ասես զոհաբերությունն է արդարությունը։ Եվ այլը մարտհաստան, ասես մա դրած է այս հայերոգլիֆը, օրինակի համար ասես մա 안դրանիկ ворթու այդ հայերոգլիֆը եւ դրածը խաչ, այնց նշանն ինչ որ։ Ասմա որ տرامբանը ես առանց աստվածաշնչի չի՞ չես հասկանա, այս ի՞նչ կապ ունի մարտհաստան բարի հետ։ Անդրանիկ ворթի եւ խաչ բայց մարդը ծածկելն որ ես սուր գերկին եմս նայում այն կայենը սپانես չի աբելին առաջին մարդը սپانը 안դրանիկ worthiner եւ նրա վրայել աստված նշան դրեց չէ որ ասիկան երեւա սրանք կապված են եղել սուր գերկի աստծու հայտնություններ ունեցել այս առաջին իրանց այդ պաշտամունքների մասին որ գելեն միակ աստուն երկինք երկիր ստեղծող աստուն ասում որ բիրա բերանի խոսքով ստեղծեց ասեց եւ եղավ ասիկա տեսնում ես Հոգի աստված, ասում է, այդ հոգին երեք հատ բառն են դրե, երեք հատ հիերոգլիֆ է այդ հոգի բառը, ասես իր ամիասնություն կարելի ասել, բայց տեսեք, որ ծրվել են։ Եվ բոլոր ազգերն են ընդհանրապես արմատից, այո, նրանք եղել են ասենցրաստ աստվածապաշտ, բայց հետո ծրվել են։ Համենայն դեպս ի՞նչ եմ ուզում ասեմ, իրականությունը է սա։ Աստված հրամայել է, որ լույս լինի, հոգևոր լույս, կյանքի լույս, ճշմարիտ լույս, և այդ լույսը եղել է և ամեն մարդու սրտի մեջ թափանցելու ով դեռևս փակել է կամ չի թույլ դու, տալիս, մեւնա դա, ինչ որ ճանապարով Տերը պիտի հասցնի։ Փառք Աստծո սրա համար։ Մայց տեսնենք, որ մենք չխստաստենք մեր սրտերը, չհակառակենք այս ճշմարտությանը, այլ ընդունենք, խոնարվենք, հնազանդվենք, որտեվ որ կա, որ պիտի կանգնենք Աստծո առաջին, Քրիստոսի առաջին։ Կուզեմ որ բոլսի աղօթքն